Bora vizes, bora kamner. Եթերում նորից ընդդիք շոուն է։ Հավելյալ տեղեկացնում ենք, որ անչափահասներին խստիվ արգելվում է դիտել տեսանյութը։ Մեծահասակների համար պարունակում է հայհոյանքներ։ Գնացինք առաջ։ Ամենակ քնիկ ոբշում գնում է հոգեբանի մոտ, ասում է, ամեն ինչից նervայնանում եմ, բժիշկ ջան, մի բան արա, մի ճար արա, ասում է, հələ փակեք ձեր աչքերը, փակում է։ Ասում եմ, դե պատկերացրեք, որ ծովի ափին եք, ծիկիկների ծլվլոց, արև, ջրի ձայն, չգիտեմ ես, ասում եմ, լավելի բժիշկ նervայնանում եմ, մտած բաներ մի ասա։ Ասում եմ, լավ, հələ մի պահ փակեք ձեր աչքերը, ասում եմ, ըհը, փակեցի։ Ասում եմ, պատկերացրա, դու ինքնաթիռում ես ու ճանապարհորդում ես, կամ նավի վրա ես, ծովի մեջ ճանապարհորդում ես, ըհը, բժիշկ, ասում եմ, նervայնացած ես, բաներ մի ասա։ Ասում եմ, լավ, ես հասկացա քեզ ինչա պետք։ Ասում եմ, տիկին, քեզ ոնց հասկանում եմ, մենակ սեքսը կփրկի։ Ասում եմ, սեքսի ինչա։ Ասում եմ, հանվեք կասա։ Արա, հանվում է, ես սկսում եմ կոխել։ 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2 1 2
Միատկնիկ գնում է գինեկոլոգի մոտ, ես գինեկոլոգը հարցնում ասում է, կներեք, իսկ դուք արտադրություն ունեք, ասում է, չէ, բժիշկ ջան, ես չէ, բայց մեծ տղես Ռուսաստան կոշիկի ցեխ ունի։ Արա մեկը գալի տենում ես Վարդանիկը ոշում ծառի քոքը փորում է, էլի։ Վարդանիկ, էդ ինչ ես անում։ Ասում է, Անգեր Մարգոն ասել արմատը գտնեմ։ Ասում է, արա, քու գործը հեշտ է։ Ասում է, այն Աշոտիկի գործն է դժվար։ Ասում է, խի։ Ասում է, նրան էլ գիտես ինչ տոմս է անգես, մե ինչ տոմս։ Ասում է, նրան էլ ընգելա, անդամը բաժանի բազմանդամների, հիմա դանակը ձերը նստած լացում է։ Ոշում ես գնդապետը մոտիկանում է զինվորին, ասում է, այ կլիր, կարաս ասես կլիր, նա ուժեղ, թե պուցը։ Ասում է, պուցը պարոն գնդապետ։ Ասում է, ինչի։ Ասում է, դե եթե ես կլիրն եմ, դու էլ պուցն ես, քեզ ինչքան տերում եմ, ոտք եմ կայնում։ Հորը ոշում եգրաշարժ ալնում, ավերվածություն, սուկ ու շիվան, սաղ թրկարարները ընգած, մարդնած պլատակների տակից հանում են Էսյանիան, որ ձեն են լսում, ծիծաղի ձեն են լսում, գալիս են այդ պլատակները բարձնում են Էսյանիան, տենում են մեկ ու ունիտազի վրա շրվար միջոցս նստած խնդմը։ Արա ասում են այն նորմալ, արա եգրաշարժը էլ է, մարդիկ են զոհվել, տներն ա քանդվել, դու ի՞նչ ես խնդում։ Արա ասում ա իներորդ հարկում իմ համար տուալետ նստած ուզում էի քաքեի, ընեն ստարի շենքը բլավ։ Աբարանցի նորոն գնում է հարևանի տուն, ասում է, լսի, արա, ձեզի օգնություն բաժնին, ասում է, կլիր բաժնին, ասում է, չէ, ախպեր, մեզ բրինձ են տվել։ Արա, տենց մի հատ էլ կա, երկու ունգերուհի կլրի մեռած, իրար հետ խոսում են, ես մեկը մեկին ասում է, աղջի, ձեզ էլ օգնություն տվին, մեզի բրինձ են տվել, ձետ են տվել, գրեշկա են տվել, ասում է, մեզ կլիր են տվել, ասում է, աղջի, ուրեմն մեզ խաբել են, հա։ Արա ես բիձեն, ոպշմ թոշակ աստանում, ասմա մերն եք ունեմ, էթմ է մերևան, նատ պոցք ունեմ հետքը, նստում է իր տարտարիկ մասկրիչը, կալիս է երևան, ծերեթելի, նատ ես պարվա բոզա վեկալում, տանում է սրան կոխումը, պրծնում է ոպշմ, կլիրը մորնում է կցինըս, վերջ էլի նստում է իր չխկլիկը, խոդա տալի, որ պտի գա, ուրախ զվարդ չոքումը, գազին արագությունը ոպշմ Բանեսյանյան, գային կայ նստում է, մոտիկանում ասում է, պապի ջան, ոպշում պտի տուգանեմ, մեկը գլուխը կոխումա շուշիս ներս, ասում է, պապի, հաջաթը տկցի ներս, ասում է, է, չաս կցա Նիկոլի, ես քու ինչն եմ ասի, ասում է, արդեն սրա համար էլ եք տուգանում։ Մի խոսքով այսքանը, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն։